26-ից 62% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16. Դուք խոսեցիք անտարտնտեսության մասին, անտարի կառավարման մասին, որ հատկացվել էր 2.5 միլիարդ բյուջեից. Ես պետք է խնդրեմ, որ անտառ վերականգնում եւ անտառապատում այս շրջանակներում նշենք, արդյոք բնապահպանության նախարարությունը իր ենթակայության տակ ունի անտառ տնկարաններ, անտառ դպրոցներ հասկացությունը, որտեղ ծառատեսակները, որոնք պետք է հետագայում տնկվեն, որպեսզի անտառ վերականգնումը իրականացնենք, համապատասխան կլիմայը մեծանա եւ հնարավորինս տնկելը, այսինքն ծառերը չփչանան եւ արդյունավետ լինի. Եթե կա, պետք է խնդրեմ ասեք, այս շրջանակ ակներում մենք արդյոք բարելավում ենք մեր անտառ տնկարանները եւ նաեւ անտառի մասին խոսելուց չեմ կարող չխոսել ծառահատումների մասին։ Ես պետք է խնդրեմ նաեւ, որպեսզի ասեք, մենք ինչ միջոցառումներ ենք իրականացնում ավելի նվազեցնելու համար, որովհետեւ իմ տեղեկություններով անցած տարվա համեմատ բավական նվազել է։ Ես պետք է խնդրեմ ասեք, թե որ ծրագրերն են օգնել կամ աշխատանքային որ տեսակն է օգնել, որ նվազեցվի և առավել ինչ նոր գաղափարներ ունենք, որպեսզի ծառահատումները 24-ժամյա ռեժիմով լինեն հնարավորինս պահպանված։ Շնորհակալություն, Տիկին Կիրակոսյան, ասեմ, որ 2.1 միլիարդ է տրամադրվել անտառների կառավարում ծրագրով։ Ծրագրի մեջ ըստ էության անտարային կոմիտեի պահպանման ծախսերն են, հայ անտառ պուակի պահպանման ծախսերն են, անտառ կառավարման պլանների մշակման համար հատկացված 173 միլիոն դրամն է եւ 42 միլիոն դրամ տրամադրվել է 22 թվականի համար անտառների վնասակար օրգանիզմների դեմ պայքարի համար, այսինքն 2.1 միլիարդը մի քանի միջոցառումների համար է տրամադրվել, սա այս մասով 6 անտառ տնկարաններ ունենք, մենք կարողանում ենք եւ փակ արմատային ուղղությամբ տնկիներ ստանանք եւ բաց արմատային, եւ ուսամ մենք կարողանանք տարեկան միջև 1.5 միլիոն տնկի ունենալ եւ նաեւ որը կբավարարի անտառ տնկելու մեր ամբողջությամբ չէ, բայց ուսամ մեծ մասով կբավարարի մեզ նոր անտառների հիմնման համար։ Պահպանության իմաստով ես հիմա թվեր ունեմ իմ մոտ, այս թվերը ամեն դեպքում գոնե հայ անտառի ենթակայության տակ անտառածած տարածքների մասով թվերը վատը չեն, 2018 թվականին 3072 հատ ծառ է հատվել, այսինքն արձանագրված, սա հայ անտառ պուակի թվերն է, 2019 թվականին հասել է 15000-ի, նվազել է 1700-ի, 21 թվականին 11000 է հասել եւ 22 թվականին 6200, այսինքն եթե տրամաբանությունը դինամիկայի տեսնենք, 18-ից հետո բարձրացել է, հետո նվազող տրամաբանություն ունի, նույն ըստ էության նույն տրամաբանությունը տեսչական մարմնի արձանագրումների թվերն են ցույց տալիս, բայց ես կարող եմ ասել, որ արդեն խոսեցի ծառայության մասին, ծառայությունն է, որ մեր պատկերացմամբ լինելու են գործիքը, որ մենք կարողանանք 24-ժամյա հսկողություն ունենալ անտարածած տարածքներին, որը ըստ էության հնարավորություն կտա գոնե 24-ժամյա ռեժիմով կարողանանք այդ արձանագրումները անել, որն էլ հնարավորություն կտա մեզ ավելի ճշգրիտ պատկեր ստանալ։ Մենք հիմա մեր ամբողջ էներգիան փորձում ենք դնել, որ այդ պահպանությունը պատշաճ իրականացնենք, բայց այն ինստիտուցիոնալ համակարգը, որ այս պահին որպես գործիք մենք ունենք, համոզված եմ բավարար չի, որովհետև 24 ժամից ըստ էության 9 ժամն է աշխատանքային, կամ եթե ընդմիջումն է հանենք 8 ժամը, այսինքն 24 ժամի 1/3 մասի վերահսկողությամբ կամ հսկողությամբ անտառների պահպանությունը հնարավոր չի պատշաճ իրականացնել, դրա համար մենք ձեռնամուխ ենք եղել այդ ծառայության հիմնմանը, որը մեր տպավորությամբ մենք հավատում ենք դրանում, որ կփոխի վիճակը ամբողջությամբ։